Լույս, այսօր փետրվարի 7-ն է, Ձմեռային օլիմպիական 22-րդ խաղերի բացման օրը։ Նախագահ Սարգսյանն այսօր մասնակցելու է խաղերի հանդիսավոր բացման արարողությանը։ Հայաստանյան պատվիրակության կազմում են լինել նաև սպորտի նախարար Յուրի Վարդանյանն ու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Սոչիի խաղերում Հայաստանը ներկայացնում են 4 մարզիկ։ Դահուկորդներ Սերգեյ Միքայելյան, Արթուր Եղոյանը, Կատյա Գալստյանն ու լեռնադահուկորդ Արման Սերևիրակյանը։ Այսօր ժամը 16-ին Հայաստանի երիտասարդական հիմնադրամում 20 ավագ դպրոցի աշակերտական և մանկավարժական խորհրդների ներկայացուցիչները կհանդիպեն Մայր Աթոռի Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Վարդան վարդապետ Նավասարդյանի և հոգեբանական գիտությունների թեկնածու Մարինա Սահակյանի հետ։ Հանդիպման նպատակն է բարձրացնել աղանդների մասին իրազեկվածության աստիճանը ավագ դպրոցում, ինչը կօգնի աշակերտներին աղանդավորական կառույցներից հեռու պահելուն։ Այսօր փետրվարի 7-ին հայգիր գրախանութում տեղի կունենա բանաստեղծ Հովհաննես Գրիգորյանի մահվան առաջին տարելիցին նվիրված ցերեկույթ և նրա հետ մահու լույս տեսած գերեզմանյա վիպակի և նոր տողից բանաստեղծությունների ժողովածուի շնորհանդեսը։ Իսկ Երևանում այս պահին ծրոյիս ցածր 8 աստիճան է, ծանոթացեք եղանիք Տեսյանը, ամբողջ Հայաստանում։